Եթե այսպես համառոտ ասեմ, ապա ճիշտ որ ասեմ, այնքան ուժեղ չէր, ինչ որ սպասվում էր, չնայած ինչ որ բաներ եղել են, ուղղակի ինչ որ ասած աննկատ են անցել. Եթե խոսենք թուրքական կողմի հարձակումների մասին եւ նաեւ ադրբեջանական, ապա այսպես մի խոշոր ակցիա անցկացվեց. Թուրք-ադրբեջանական այսպես միասնական օրի ընթացքում մոտ 250 կայք էր կոտրվել, որտեղ գրվել էր, որ հայերը ստում են, բայց խնդիրն ամեն որ այդ կայքերը հայկական չէին, և նմանատիպ ակցիաների հետևանքները այդքան էլ չեմ կարծում, որ հայկական հարցի դեմ է, որովհետև կարող եք պատկերացնել մի մարդու, որը ֆրանսիացի է եւ մի օր զարթնում է եւ տեսնում է իր կայքը կոտրել են թուրքերը եւ գրում են, որ հայերը ստում են, չեմ կարծում, որ ինքը խորանում է, թե ինչ են հայերը ստում, իրան ավելի շատ հետաքրքրում է, թե ինչու են իր կայքը թուրքերը կոտրել, հա, հենց որ դա այդպես այդ ընթացքում ադրբեջանական հակերային խմբերը մի շարք կայքեր կոտրեցին, այսինքն խոսքը գնում է մի քանի տասնյակ կայքերի մասին, որոնց մեծ մասը այդքան էլ հայտնի չեն ձեզ, շատերը ես էլ ինձ համար բացահայտեցի. Ընդհանրապես ադրբեջանական հակերները շատ օգտակար են հայկական համացանցը ճանաչելու համար, իմ համար առնվազն, ես միշտ նոր կայքեր եմ իմանում, երբ որ իրենք կոտրում են հայկական էլի, որովհետև ուրիշ տեղից չես իմանա դրանց մասին. Երրորդը դա այդպես կոչված դեդոս հարձակումներն են, որոնք ուղղված են կայքի աշխատանքի արգելափակմանը, որը առավել վտանգավոր էին այս ընթացքում, որովհետև նույնիսկ պաշտպանված կայքերը այս դեպքում կարող են չաշխատել, հա, ուրեմն այստեղ կարելի էր երևի կարող նկատած լինեք, որ հարյուրամյակի պաշտոնական կայքը ինչ-որ ժամանակ բավականին բարդ էր աշխատում, նույնիսկ մեկ-մեկ չէր բացվում, այսինքն բավականին ուժեղ դեդոս հարձակում է գնացել այդ կայքի վրա, բայց բավարարության արագ տակից դուրս բերել, որը հաստատի լուրջ հարձակում էր, որովհետև հիմնական տեղեկատվական հանգույցին էին խփում, որը հենց այդ ժամանակ հեռարձակումներն էին գնում ուղիղ, օրինակ սրբադասման հեռարձակման ժամանակ կայքը փորձում էին պահկացնել, որ հասանելի չլինի ուղիղ եթերը։ Պլյուս մի թուրքական հակերային խումբ հայտարարեց, որ իրենց հաջողվել է մի քանի լուրջ կայք շարքից դուրս հանել, խոսքը գնում էր մի շարք նախարարությունների մասին, կարևորներից նշեմ պաշտպանության և արտգործնախարարության նախարարությունները, բայց հարցրանում եմ, որ դա հայտարարություն էր, որի իրականությանը ճիշտ ասած ես չեմ տեսել, որ համապատասխան է, այսինքն այդ կայքերը նորմալ աշխատել են, չնայած թուրքական մամուլում կարող եք հանդիպել նմանատիպ նյութեր, որ թուրքական հակերներին հաջողվել է կասեցնել աշխատանքը այդ կայքերի, բայց պարտվազը ոչ ես եմ կարողացել տենց բան տեսնել, ոչ էլ այդ կայքերի ադմինիստրատորներից այն ինչ-որ մասը, այսինքն կայքերը նորմալ աշխատել են, ստեղ այս հակերային պատերազմներում մի քիչ էլ PR-ը կարևոր դեր ունի, այսինքն եթե ձեզ հաջողվի մամուլում հայտարարել, որ դուք ինչ-որ իման կոտրել եք, հետո դժվար է ապացուցել, որ տենց բան չի եղել, որ հենց որ ես են դեպքն է, որ ավելի շուտ հայտարարություն է, քան իրականություն, հա։ Բայց մյուս կողմից, այս կողմից էին բավականին լուրջ հարձակումներ, այսինքն հայկական հակերային մի շարք խմբեր ակտիվացան այս երկու օրվա ընթացքում, և մոտավորապես 1000 կոտրված կայքի մասին հիմնական թուրքական, և նաև դրդոս հարձակման ենթարկվեցին մի շարք թուրքական քարոզչական կայքեր, երևի նկատել եք, օրինակ թուրքական կողմը հապճեպ ստեղծել էր մի կայք, որը հերկողական այսպես կայք էր,
որը խոսում էր դրա մասին, որ հայրը ստում են եւ ինչ-որ իրանց կողմից փաստեր են հոտում երել, եւ այդ կայքը իրենք բավականին լուրջ գովազդել էին, այսինքն գումարներ էին ծախսել, կարող է նկատած լինեք, որ Google-ով եթե Armenian Genocide կընտրեիք, ամենաառաջինը որպես գովազդ, այդտեղ Google-ը հատուկ նշում է, այսպես կողքից նարնջագույն էդ է գրած, այսինքն որ դուք հասկանաք, որ սա ոչ թե նորմալ փնտրելու ուրեմն հետևանք է, այլ նաև տեղադրված գովազդ, որպես գովազդ դրել էին այդ տայքը, այսինքն գրեթե յուրաքանչյուր մարդ, որ Armenian Genocide-ը փնտրում, անմիջապես էլ կայքներ տեսնում, ինչը բավականին խելացի քայլ էր, որպեսզի ուղղորդեն բոլոր հետաքրքրվողներին դեպի իրենց տեսակետ, հա, հաշվի առնելով, որ մարդիկ հիմնականում Google-ով երբ որ փնտրում են, շատ չեն խորանում, երբ դուք էլ որ տենց ոչ լրագրողական թեմաների մեջ եք մտնում, նայում եք առաջի մի երկու բանը, դա վիճակագրությունով էլ է այդպես, հա, միջին այցելուների 10-ից 9-ը կարդում են առաջին 2-3 հղումը, լավագույն դեպքում, որ շատ դեպքում հենց առաջիններ սխում նայում են, ինչ, հա, ուրեմն այս կայքները հանդիսացել որպես թիրախ եւ ինչ որ ժամանակ նույնպես չէր աշխատում, չնայած էլի նաեւ չի, որ ամբողջ ընթացքում չի աշխատել, այսինքն ինչ որ մի քանի ժամվա մասին է խոսքը, բայց ընդհանուր առմամբ այսպես էր, այսինքն այս անգամ ավելի շատ ակտիվությունը այստեղից էր դեպի Թուրքիա, քան հակառակ։ Ինչո՞ւ է դա պայմանավորված, մեր մասնագետներն են ավելի անվտանգություն ուժեղացրել։ Դե առաջինը հայկական կողմը շատ ուժեղ, հայկական կողմը շատ հարաբերական, ադա մի հոգի չի, երկու հոգի չի, այսինքն բոլորը սպասում էին նման հարցակումները եւ պարզա, որ ես չիքեր էին գործադրվել, որպեսզի այս ամեն ինչը աշխատի, այսինքն առանձին, ես որքան գիտեմ, առանձին ուրեմն մայրուկիներ էին տրվել, օրինակ մեդիա կենտրոններին, որպեսզի արտասահմանյան լրագրողները կարողանան առանց խախտման ուրեմն նյութերը դուրս տան, տեղեկատվական հիմնական կայքերը լուրջ պաշտպանած էին, այսինքն խոսքը օրինակ նույն Armenian Genocide 100.org, որը իսկապես ամենահիմնական թիրախը ինքն էր հանդիսանում եւ հաստատի շատ կարճաժամկետ եղավ ընդհատում աշխատանքի։ Այսինքն այստեղ հարցը նրանում էր, որ հայկական կողմը չափից շատ էր մի քիչ պատրաստվել, որը ոչ ավելի լավ այդպես լինի, քան հետո հետին տվող մտածես, թե ինչու էս պես։ Մենք մի բան արդեն ասեմ, որ ես անտեղական Էք, դու գիրեք ա։ Դու արգվածը ծենց ա, ինձ համար հայկանական պատերազմները ավելի կարևոր է, որ քեզ չեն կոտրում, քան թե դու ինչ-որ ընտեղ կարողանում ես շատ կոտրել, հա։ Այդ տեսանկյունից իսկապես շատ կարևոր էր, որ փաստացի չկարողացան խոչընդոտել մեր տեղեկատվական հոսքերը, որովհետև դա լուրջ վնասներ կտա։ Հա, հերիք չի անարատ, էլ նորմալ չէր երևում եւ որ լավ երևար ինչքան լավ նկարներ կգնային Հայաստանից, գոնե ինտերնետը նորմալ աշխատել է եւ բոլոր լրատվականները, ինչպես հայկական, այնպես էլ արտասահմանյան, կարողացել են օպերատիվ այստեղից նյութեր տալ, որովհետեւ իրադարձություններն էլ շատ բազմազան էին, որ գոնե ինչ-որ մի ուղղությամբ նորմալ չաշխատեր, կարող էր բավական ազդեցություն ունենալ։ Նենց որ իհարկե միանշանակ այստեղ չերևացող մասն է, եթե քեզ չեն կոտրում, չեն էլ գովում, հա, առանձնապես, որովհետև դա չեն էլ տեսնում այդ ինչ ա եղել քո հետ, բայց այստեղ կարելի է միանշանակ ասել, որ պաշտպանությունը շատ լուրջ էր եւ միանշանակ այստեղ հաղթող ենք, հա։ Եթե խոսենք հարցակումների մասին, ապա այստեղ չէ ուզի գովալ, որովհետև վերջ-վերջո հակերային հարցակումները քրեարորեն պատժելի հանցանքներ են, բայց եթե հարաբերությունները նայեք, կտեսնեք, որ այս անգամ հայկական հակերային խմբերը շատ ագրեսիվ էին գործում, հետո նաև ինչ-որ բավականին նորաստեղծ ոչ հայկական խմբեր էլ էս ամեն ինչի մեջ մտա, որոնց մասին շատ բան չեմ կարողացել, որովհետև
քիչ տեղեկատվություն կա, բայց ինչ-որ մի սերբական խումբ էր, օրինակ, հակերային մտել այս թեմաների մեջ եւ հայերի բանը շահերն էր պաշտպանում, հա? Հա? Հա, ну, ուզում եմ ասել, գիտեք, այս մի քիչ անհայտ խումբ է, դրա համար չեմ ուզում ասել, կարող Մեր մեջ ասած, կարող է ինչ-որ մի հատ հայա սերբերի համեց խումբ է բացել, դրա համար դենց առանձնապես չեմ ուզում գովազել, եթե ինչ-որ հին, հա, սերբա հայ, հա, դրա համար մի քիչ որ հանդարտ ծիծաղելի վիճակում չգնամ, չեմ ուզում այդ գովազել, բայց հարցը նրանում է, որ փաստացի ես ավելի շատ սպասում եմ, որ մենք կտուժենք, բայց հակառակը է ավել Ձեր դե հաղթանակը մի կարեք, որտեվ հաղթանակը ինչ-որ հետևանքներ բերտավեն, հա, հազար հատ կոտրած կայքը սկզբունքորեն դա մի քիչ այնպես հոգեբանական ճնշման ձև, հա, այսինքն դա չի նշանակում, որ մենք ինչ-որ լուրջ բաների ենք ասել, այն որ թուրքական քարոշչական կայքերը չէին աշխատում ինչ-որ ժամանակ, այն մի կայքի մասին խոսեցի, այդ ֆակտ չեք Արմենիա տեսերեք, չգիտեմ տեսերեք թե չէ, կայքը որտեղ ինչ-որ հակահայկական հարցություն է դարձել ցեղասպանության հարցի շուրջ, այդ որ ասում են որ Google-ում գովազդ էին դրել, էլի ու եւս մոտ 10 այլ հարցչական բնույթի կայքեր, դրանց աշխատանքը խափանվել են, դա ավելի լուրջ հետևանքներ ունենում, հա, որովհետեւ փաստացի դուրգական կողմը փորձում էր մաքսիմալ տանել իրենց կողմ մարդկանց հասարակ այցելուին, որ կրթի, հա, իրա ուզած տեղը։ Իհարկե այս անգամ խնդիրը նրանում էր, որ իրենք անհավասար դիրքում են, այսինքն եթե մենք նայենք բոլոր նախորդ տարիները, ապա հոդվածները արտասահմանյան մամուլում հիմնականում այսպես ոչ այս կողմ, ոչ այն կողմ էին, և հետաքրքրվողը դեռ պետք է մի հատ ինքնակրթությամբ զբաղվեր, հասկանա թե ինչ հարց է, հա, ցեղասպանության հարց։ Բայց այս տարի, քանի որ ընդհանուր միջազգային մամուլը շատ այսպես չվակերտով ասեմ պրոհայկական դիրքերում էր, ընթերցողը նույնիսկ հալրացուցիչ կրթվելու պահանջը չուներ, որովհետև նյութերը հիմնականում արդեն իսկ համառոտ ներկայացնում էին ցեղասպանության վերաբերյալ հիմնական փաստերը, ոնց որ թուրքական քարոշչությունը բավականին հենց ճգնաժամային վիճակում էր հայտնվել։ Եկեք սենց ասեմ, հիմնական ամենակարևոր բանը առանց թվերի, առանց բաների, դա այն է, որ մենք այլևս խնդիր չունենք վիճելու, մեր խնդիրը տեղափոխվել է լրիվ ուրիշ դաշտ, քաղաքական, դիվանագիտական, արդյոք ինչ-որ մի երկիր պատրաստ է իր շահերը այսպես Թուրքիայի հետ հարաբերությունները վտանգելու, ցեղասպանության հարցը ճանաչելու, որովհետև մի քանի տարի առաջ մենք դեռ խնդիր ունեինք ապացուցելու, որ ցեղասպանությունը եղել է, հա, եւ այն ինձ թվում է մենք վերջնականորեն այդ սառույցը կոտրվեց արդեն, եւ մենք էլ ինքներս պետք է արդեն չսկսենք նորից վերադառնալ այն հետ ու էլի ինչ-որ ապացուցենք եւ այն, այսինքն այդ հարցը ինձ թվում է կարելի է համարել արդեն լուծված, մենք ապացուցելու հարց ունենք, մենք ունենք խնդիր ծույց տալու ամեն երկրին, որ ինքը ճանաչի ելնելով, ոչ միայն ելնելով քաղաքական իրավիճակից եւ Թուրքիայի հետ հարաբերություններից, հա, դա մեկ, եթե խոսենք զուտ համացանցում իրավիճակում, ապա ասեմ, որ Հայաստանի հանդեպ հետաքրքրությունը աննախադեպ է ընդհանրապես համացանցի պատմության մեջ, հա, այսինքն վիճակագրությունները ցույց են տալիս, որ երբեք այսքան Հայաստանով հետաքրքրվող չեն եղել, եւ դա աննկարագրելի մեծ աճ է մի անգամ։ Ну, ցենց ասեմ, Google-ի թվեր դեռ չկան, որտեւ ապրիլը պետք է վերջանա, այսինքն փնտրող համակարգերը հիմնական վիճակագրություն տալիս են ամիս առ ամիս, հա։ Բայց եթե խոսենք օրինակ տոկոսային հարաբերություններով, ապա Google-ում օրինակ Հայաստան կամ որտեղ է Հայաստանը կամ հայոց ցեղասպանություն, հա, այս փնտրվող բանալի բառերով աճը կարելի է ասել 2-ից 4 անգամ աճել, հա, նայած ամբողջ Google-ի պատմության մեջ, որը իրանք վիճակագրությունը հավաքում են, այսինքն 2004 թվականից սկսած, այն ամենապիկային բաների հետ համեմատած մոտ 2-ից 4 անգամ
խրիճկային աճ